Պետական աշտոն զբաղեցնող եւ միաժամանակ բիզնես գործունեություն իրականացնող անձանց նկատմամբ ստուգումները շարունակվում են։ Որոշ պաշտոնյաների դեպքում հարցը հասել է իրավապահ մարմիններին կան քրեական գործեր։ Հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահան է զեկուցել։ Պաշտոն զբաղեցնողներից բացի ստուգում են նաեւ պաշտոնի հավակնորդներին։ Հանձնաժողովը պետական պաշտոններում նշանակման ինենթակա 47 አንդի, այդ թվում դատախազի տեխնատուների, դատավորների հավակնորտի տեխնատուների, սահմանադրական դատարանի դատավորի տեխնատուների, բարձրագույն դատական խորհրդի անդամների տեխնատուներիoverlineակության աստիգում, որից 26-ը դրական, 16-ը դրական վերապահումով, 4-ը բացասական, 1-ը առընչությամբ իզրակացություն չի ներկայացվել։ 2019 թվականի համեմատ 3 անգամ աճել է հայտարարatu անձանց թիվը։ Իրականացվել է գրեթե 640 հայտարագրի վերլուծություն, որից 210-ը բարձրագույն դատական խորհրդի սահմանադրական դատարանի դատավորանդամների նրանց ընտանիքի անդամների հայտարարագրերը։ Հանձնաժողովը հարուցել է 4 <ID> վարույթ վարքագծի կանոնների անհամապատասխան պահանջների, այլ սահմանափակումների խախտումների վերաբերյալ եւ համապատասխան եզրակացություն ներկայացրել։

Հակակոռուպցիոն դատարանների օրենsdրական փատետով նախատեսում է, որ մասնագիտացված եւ վերակնիչ հակակոռուպցիոն դատարանների 5 դատավորները քննելու են ապօրինի ծակում ունեցող գույքի բrնագանձման մասին օրենքի հիմնվրա հարուցված քաղաքացիական գործերը։ Բարձրագույն դատական խորհուրդը արդեն սկսել է այդ գործերի քննությամբ զբաղվող դատավորների մասնագիտացման գործընթացը։ Վարչապետը հետաձգրվել է թե զուգահեռ ինչ աշխատանք է տարվում ապօրինի ծակում ունեցող գույքի բռնագանձման ուղղությամբ։ Գործադիրի ղեկավարին տեղեկացրել են, որ 4 գործ ավարտական փուլում է։ Նիկոլ Փաշինյանի գլխավոր հանձնարարականներ պայքարել քաղաքական կոռուպցիայի դեմ։ Հայկ Նวասարյան, լուրեր